Ահա մարդու կյանքի ճանապարհային քարտեզը։ Այսօր վերջ ենք դնում բոլոր այն կասկածանքներին, թե ինչի է իմ կյանքում տեղի ունենում ամենատարբեր եւ ամենադժվար իրադարձությունները, ինչի համար է այս դժվարությունները պատահում ինձ ու ինչպես կարող եմ դրանք հաղթահարել։ Հաղթահարել կարող եք ահա այս հնգաթև աստղի մեթոդով ձեր ծննդյան օր, ամիս, տարեթվի վերլուծության միջոցով։ Ես այս պահին դրականորեն եմ անցնում իմ 3 ծրագրերը։ Առողջության հետ խնդիր ունեցա միջին ճգնաժամային տարիքում 35-36 տարեկանում, ունեցա ծնկան հոդի վիրահատություն եւ այստեղ շրջադարձային եղավ ողջ իմ կյանքի համար։ 180 աստիճանով բնությունը որոշեց, որ ես պիտի փոխվեմ, որովհետև շատ էի փրկում, շատ էի ներդրում անում հարաբերություններում, որովհետև մոռացել էի ինքս ինձ ու այս ժամանակահատվածում 24/7 ռեժիմով աշխատում էի, որովհետև սիրում էի իբրև թե իմ աշխատանքը, բայց մոռացել էի, որ ես գոյություն ունեմ ու այլ տարբերակ բնությանը չէր մնում ինքս ինձ վերադարձնելու։ Ու եթե մարդիկ կան, որոնք այդ վիրահատությունից հետո 10 օր հետո քայլում էին, ես ուղիղ 30 օր գամվեցի անկողնուն։ Ինչի՞, որովհետև բնությունն ասեց՝ դու հանգստանալ չգիտես, ու քանի որ դու դա չգիտես, ես դա կանեմ ցավոտ, որպեսզի սա քեզ համար փորձ լինի։ Ահա տեսնում ենք, երբ մարդը սկսում է անցնել իր ծրագրերը, այս թվերը, որոնք էներգիաներ են նաև այլ կերպ կոչվում, սկսում է գործել կամ ի վնաս մարդու, կամ ի օգուտ մարդու։ Հարցնում եք, ո՞րն է կյանքի ծածկագիրը կամ ո՞րն է իմ հաջողության կոդը, որ թվերն են իմ հաջողության թվերը։ Յուրաքանչյուրիս ծննդյան օր, ամիս, տարեթիվը իր հաջողության կոդն է։ Միևնույն ժամանակ, եթե մենք չենք անցնում ահա այս 5 գլխավոր ծրագրերը մեր կյանքում, շեղվում ենք, ապրում ենք այնպես, ինչպես մենք ենք գտնում ճիշտ է եւ ոչ թե ինչպես թվերն են ցուցումներ տալիս, մենք բախվում ենք ամենատարբեր խնդիրների եւ այս հաջողության կոդը անմիջապես սկսում է գործել ի վնաս մեզ, բայց միևնույն ժամանակ այդ ի վնաս մեզը գործում է, որպեսզի մենք ուժեղանանք, սթափվենք եւ ճիշտ ուղղությունը ընտրենք։ Ահա այն 5 կարևորագույն ծրագրերը, որոնք անհրաժեշտ է անցնենք մենք մեր կյանքի ընթացքում, եւ այլևս չենք ունենա ինչուները, կունենանք մեր պատասխանները պատճառ-հետևանքային կապից ելնելով։ Եթե ձեզանից յուրաքանչյուրը ցանկանում է ահա այս պարզագույն 5 ծրագրերի, 5 քայլերի միջոցով անցնել իր կյանքի ճանապարհային քարտեզը համաձայն իր թվերի եւ հաջողելու համաձայն իր թվերի, ուրեմն այս տեսանյութի մեկնաբանության դաշտում ինձ ուղարկում եք «պատրաստ եմ» բառը, ես ուղարկում եմ ծրագրերի նկարագրությունը եւ վերլուծության պայմանները։